Պարոն Աբրահամյան, սեպտեմբերի 19-ից հետո, երբ արդեն կապիտուլացվել էր ըստեղության Արցախը, 3 հանդիպում տեղի ունեցավ Եվլախում Ղարաբաղի իշխանությունների եւ Ադրբեջանի ներկայացուցիչների միջեւ։ Կուզեից, եթե տեղեկություններ ունեք, տեղեկություն տրամադրեք, եթե ոչ, ապա ձեր վերելուցությունը, թե ինչ էր քննարկվում այդ ընթացքում, բացի զինաթափումն ու Արցախի լուծարումը, եւ դրա դիմաց գոնե ինչ ստացավ հայկական կողմը, որովհետեւ անգամ նախագահները եւ ռազմաքաղաքական իշխանությունը չկարողացավ իր սեփական անվտանգությունը գոնե երաշխավորել, հատկապես որ համարենք, թե ինչ գաղտնիքներ տիրապետող անձինք էին իրենք, եւ նաեւ վերջին հանդիպումը Եվլախում կայացած արդեն այն ժամանակ է, երբ գրեթե բնակցությունը ամբողջապես համարյա շատ քիչ մարդ էր մնացել, ինչ էին քննարկում ի վերջո, ինչ ստացանք, ինչ տվեց այդ քննարկումը, որ չկարողացան անգամ իրենք անցնել սահման ու գալ Հայաստան։ Անկեղծ ասած, ինքս չեմ տիրապետում 3 կայացած որևէ հանդիպան Եվլախում, եւ որքան ես եմ տեղյակ, առաջին փուլում, այսինքն մինչեւ մարտական գործողությունները, երբ որ Եվլախում տեղ ունեցավ առաջին հանդիպումը, Արցախի Հանրապետության 2 ներկայացնել, այդ թվում նաեւ պատգամավորի ներկայությամբ, այդ ժամանակ դեռևս խնդիրները քննարկվում էր բլոկադայի եւ հումանիտար հանգուցալուծումների շրջանակներում։ Այդ պատերազմյան ժամանակահատվածում, երբ որ հրադադար էր հաստատվում, հրադադարի այդ բանակցությունները եւ դրան հաջորդած ժամանակահատվածում հիմնական խնդիրը հետեւյալում էր. Ադրբեջանը փորձում էր հենց հրադադարի այդ պայմանավորվածությամբ հաստատել Ադրբեջանի կողմից վաղուց արդեն իսկ հայտարարված նպատակները, առաջին հերթին դա վերաբերում էր հենց այդ պահից սկսած Արցախի պետական կառավարման համակարգի լուծարմանը, պաշտպանության բանակի լուծարմանը, ինչը կնշանակեր, որ հրադադարից հետո արցախցիների այդ տեղափոխությունները Հայաստանի Հանրապետություն, որը ըստ էության ադրբեջանական էթնիկ զտումների հետևանք էին, պետք է իրականացվեր ադրբեջանցիների կողմից։ Երկրորդը, պատկերացրեք իրավիճակ, եթե հենց հրադադարի հաստատման օրը պետական կառավարման համակարգը Արցախի Հանրապետությունում լուծարվեր, բնականաբար տեղից իրավիճակը ծանրագույն էր, նաև ուղեկցվող քաոտիկ դրսևորումներով, եւ պատկերացրեք իրավիճակ, որ հրադադարի հաստատման օրը, երբ որ դեռևս արցախցիները գտնվում էին Արցախում, Ստեփանակերտում, հիմնական մասը ադրբեջանական զորքերը մութ գործեին եւ նաեւ վերահսկողություն հաստատեին պետական կառավարման համակարգում։ Սա բնականաբար ուղեկցվելու էր վայրագություններով, սա ուղեկցվելու էր նաեւ զինված բախումներով, որովհետեւ այդքան մարդկանց ներկայության պայմաններում եւ Արցախի պաշտպանության բանակի չլուծարված լինելու պայմաններում բնականաբար նաև մեծ էր ոչ միայն էմոցիոնալ դաշտը, նաև զինված մարդիկ եւ այլն եւ այլն։ Այսինքն, եթե իրավիճակը հանգուցալուծվեր բոլորային կետերով, որոնք ադրբեջանցիները առաջին օրը փորձում էին ներկայացնել եւ ստանալ դրա կատարումը, ապա մենք ունենայինք շատ ավելի ծանր, շատ ավելի բարդ իրավիճակ։ Իհարկե, այսօր ստեղծված իրավիճակը, Արցախի կորուստը, այդքան մարդկանց, նաև մի քանի 100 մարդու նաև զոհվել մարտական գործողություններ եւ այլն, ինքնին արդեն իսկ ծանրագույն իրավիճակ է, բայց երբ որ իրավիճակը փորձում ես մի փոքր էմոցիաներից դուրս նաև դիտարկել, ինչը այս իրավիճակում շատ ծանր է, նաև ծանր է իմ համար, ապա եթե որոշակի պայմանավորվածություններ այդ փուլում չկայանար, ապա զոհերը հաստատ շատ ավելի մեծ էին լինելու։ Մեկ կարևոր հանգամանք էլ կա, որ նաև առիթը եւ ուզում եմ նաև այդ թեմայով խոսել, նաև անմիջապես առնչվում է ձեր հարցադրմանը։ Տեսեք, իրավիճակը ինչպիսին էր։ Փաստացի 9 ամիս Արցախը բլոկադայի մեջ էր։ Այս պայմաններում աստիճանաբար փակվել էին մատակարարման բոլոր ուղիները, այդ թվում նաև պաշտպանության բանակի համար, և մարտական գործողությունները, որոնք ծավալվեցին, մենք մոտենում էինք մի վիճակով, երբ որ նույնիսկ բանակը մատակարարումների խնդիր ուներ։ Այսինքն, միջև բում մարտական գործողությունները վերջին 10 օրը, եթե արդեն չեմ սխալվում, մենք ունեինք ուղություններ, կոնկրետ պաշտպանության բանակի տարբեր բրիգադների, որտեղ ոչ միայն մենք համալրման խնդիր ունեինք, որովհետև պարենի ապահովման և նույնիսկ տեղափոխման խնդիրներ էր առաջացել,
այլ նաև այդ իրավիճակում կոնկրետ զինված ուժերը այդ պահին գործող կանոնավոր բանակը ինքնին ստանում էր օրինակ սննդի այնպիսի ծավալ, որը մոտավորապես 4-5 անգամ զիջում էր միջև բլոկադա կամ բլոկադայից որոշակի ժամանակ ունեցած մեր հնարավորություններին։ Այսինքն ես մի առիթով արդեն ասել եմ, որ Ադրբեջանի կողմից պատերազմի նախապատրաստությունը սկսել էր 22 թվականի դեկտեմբերի 12-ից, երբ որ բլոկադա ենթարկվեց Արցախը, որովհետև Ադրբեջանի նպատակն էր հյուծել, դիմադրությունից զրկել Արցախ եւ նոր գնալ միայն մարտական գործողությունների ծավալմանը։ Եվ պատկերացրեք, որ այս իրավիճակում նույնիսկ Արցախի պաշտպանության բանակը, Արցախի ռազմականացված կառույցները եւ նաեւ որոշակի մոբիլիզացված նաեւ անձինք, ովքեր համալրեցին այդ օրերին պաշտպանության բանակի շարքերը, կարողացան 1.5 օրվա մեծ դիմադրություն ապահովել։ Մեկ օրինակ եմ այստեղ ուզում բերել, միջև բուն ցամաքային այդ գրոհային խմբերի հարցակումները, փաստացի Ադրբեջանը մարտական բոլոր դիրքերի ուղղությամբ, պաշտպանության բանակի բոլոր մարտական դիրքերի ուղղությամբ կիրառում էր հրետանի, կիրառում էր հրթիռային ուժեր, կիրառում էր ավիացիա, այն դեպքում, երբ որ նրա գրոհային ուժերը ցամաքային, որոնք այդ նախապատրաստումից հետո հարձակման էին անցել, ուղիղ 10 անգամ առավելություն ունեին թվային առումով պաշտպանության բանակի դիրքերում գտնվող անձանց նկատմամբ։ Այսինքն այս պայմաններում Ադրբեջանը արդեն իսկ 200-ից ավելի իր կորուստների մասին է ներկայացրել, ես կարծում եմ, որ այդ թիվը շատ ավելի մեծ է։ Իհարկե, սա խոսում է այն մասին, որ Արցախը նույնիսկ այդ դիմադրության այդ ծանր պայմաններում առավելագույնս արել է իր պաշտպանությունը իրականացնելու համար, բայց այդպիսի գերակշռության պայմաններում իհարկե որևէ վայրում, որևէ աշխարհագրական կետում այլ խնդիր լուծելը պարզապես հնարավոր չէր կարող լինել։ Եվ կոնկրետ բանակցությունների հետ կապված, երբ որ մենք խոսում ենք բանակցությունների մասին, դրանք շատ չակերտավոր է ասված որպես բանակցություններ, որովհետև փաստացի պատանդի կարգավիճակով գտնվող արցախցիները խոսում կամ շփումներ էին իրականացնում ՀԱԲԿ-իշների հետ, որովհետև ադրբեջանական գործողությունները այդ ձև շատ դժվար է բնութագրել, եւ այս պայմաններում դժվար էր ակնկալել, որ արցախյան կողմը կարող է շատ ավելի մեծ իրավիճակային լուծումների կամ փոխզիջումների հասնել, քան այս պահին ուղղակի նկատելի է։